այսօրվանից սկսած հանրապետությունում հաստատված այդ կայուն եղանակային ռեժիմը կավարտվի, Հայաստանի միջերկրական ծովի շրջաններից մոտենում է հերթական ցիկլոնը, նրա ազդեցությունը արդեն մենք կզգանք այսօր երեկոյան եւ առաջիկա 5 օրերին պարբերաբար մեր երկիրը գտնվելու է այդ ցիկլոնի ազդեցության գոտում։ Շրջանների մեծ մասում առաջիկա 5 օրերին ժամանակ առ ժամանակ, սակայն դադարներով ոչ անընդ մեջ սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, այն բնակավայրերը, որոնք գտնվում են ծովի մակերևույթից մինչև 2000 մետր բարձրությունների վրա, տեղումները կլինեն հիմնականում անձրևի տեսքով, իսկ 2000 մետր բարձրություններից վեր տեղումները սպասվում են թացության և ձյան տեսքով։ Ինչ վերաբերվում է օդի ջերմային ֆոնին, վերջին 5 օրերին մեր երկրում գերակշռում էին արաբական թերակղզուց ներթափանցած արևադարձային տակոթային հոսանքները, ինչի արդյունքում մենք ունեցանք տարվարի ժամանակահատվածի համար բավականին բարձր ջերմային ֆոն։ Ապրիլի 1-ից մինչև 5-ը ընկած ժամանակահատվածում օդի օրական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կլիմական նորմայից բարձր է եղել մոտ 3-ից 4 աստիճանով, սակայն վաղվանից սկսած հյուսիս-արևելքից մեր երկիր կներթափանցեն համեմատաբար սառը օդային հոսանքներ, և օդի ջերմաստիճանը ապրիլի 6-ից 8-ը ընկած ժամանակահատվածում հանրապետության ողջ տարածքում միայն ցերեկային ժամերին, գիշերային ժամերին ջերմաստիճանի փոփոխություն չի սպասվում, ցերեկային ժամերին հանրապետությունում կնվազի աստիճանաբար այսօրվա համեմատ մոտ 8-ից 10 աստիճանով, իսկ լոռի Տավուշ-Սյունիք հատվածում նվազումը շատ ավելի նկատելի կլինի, մոտ 14-ից 15 աստիճանով։ Սակայն, չնայած սպասվող օդի ջերմաստիճանի նվազման փոլին, առաջիկա 5 օրերին հանրապետության նախալեռնային և հովտային գոտիներում, որտեղ առկա է վեգետացիա, ցրտահարության վտանգ մենք չենք տեսնում, և հաշվի առնելով ապրիլ ամսվա մթնոլորտի շրջանառության առանձնահատկությունները, այս պահին նախնական կանխատեսումներով կարող ենք ասել, որ ապրիլ ամսին ցրտահարության վտանգը շատ փոքր է կամ նույնիսկ բացակայում է։ Եվ քանի որ արդեն հանրապետության հովտային և նախալեռնային գոտիներում օդիորական միջին ջերմաստիճանը բարձր է 13-15 աստիճանից և գիշերային ժամերին բացասական ջերմաստիճան չեն կանխատեսում, ուստի ազգաբնակչությանը արդեն խորհուրդ ենք տալիս, որպեսզի կատարեն բացօթյա սացիլում։